քանդակի խորհուրդը։ Ինչումն է այն։ Գուցե այն ակունքների մեջ, որոնք կապված են ստեղծագործող հոգու հետ, հազարավոր անտեսանելի թելերով եւ մերթ ընդ մերթ արկայծում են նրա զարմանահրաշ շախրանքների մեջ, լուսավոր մի ջերմություն պարգևելով բոլորից։ Այն գեղեցիկ ու ինքնորինակ կերտվածքներում, որոնք իրենց մեջ կրում են վերին մի խորհուրդ, ստեղծելու ու արարելու խորհուրդը։ Իսահակ Ապրեյան։ Երբ որ ես որպես նյութ քանդակի համար կավը վերցնում եմ ինձ երկերի մեջ, ես ավելի մոտենում եմ Աստծուն։ Հասկանում եմ ավելի ռեալ է դառնում, իրական է դառնում Աստծու իրականությունը եւ այն, որ հողից է ստեղծվել մարդը։ Եվ մեծ չամար եմ արվեստի մեջ քանդակագործությունը, բայց ավելի մոտ եմ գտնում առաջագործությանը։ Իսկ քանդակագործությունը ինչով է իմ համար առավել, որովհետեւ շրջապատը, աշխարհը, նյութերը ամբողջովին ծավալով է սկսում ոչ միայն տեսողական, այլ ձեռքի շոշափելիք զգայարաններով է սկսում այդ ամեն ինչը։ Քանդակագործությունը դա մենք գիտենք հունական արվեստ, եգիպտական արվեստ, երբ որ նայում ես այդ աշխատանքները կատարված մարմարից, այդ մի շունչն է պակասում, որ մարդ կարողանա տա տվել է տեսողական, զգում ես այդ շունչը, բայց այն աստվածային շունչը պակասում է, որ քայլի։ Քանդակագործությունը դրա համար ինձ համար ավելի հաճելի է, հոգեհարազատ է։ Իսկ ինչ է քանդակագործությունը մի մարդու համար, ով ապրում է այդ աշխարհում, ստեղծում, ստեղծագործում, ինչ է տալիս դա նրան խոշոր աշխով։ Փոքր հասակում դա իմ համար կախարդական, անհասանելի մի բան էր, եւ մանկական երևակայությունից ելնելով ծնվել եմ Գյումրիում, երբ որ մի անգամ ռուսական մի մուլտֆիլմ էր, հեքիաթ էր, թռչնի կերպարանքով կին էր, դա իմ վրա մեծ ազդեցություն թողեց, անկախ ինձանից փորձեցի սուր ինչ-որ մետաղական գործիկով, այդպես ասեմ, պատի վրա ինչ-որ գծային ծավալ ստանամ այդ թռչնակերպ կնոջ։ Քանդակագործությունը իմ համար, այդպես ասեմ, համ ապրելու, այսինքն քո ֆինանսը, քո կյանքի ապրուստը ապահովելու աշխատանք է, համ հոգևոր լրացնող ուժ ունի իր մեջ, որ փորձում ես շատ-շատ այս աշխարհի թող ու բողի մեջ հանգստություն գտնել մասնագիտության մեջ։ Ազգային ակունք, ազգային ավանդույթ, ազգային ген, ինչքանով է կարևոր արվեստի մարդու կապն իր արմատների հետ, հենց իր ձևավորման եւ կայացման համար։ Ես դա կապում եմ ավելի շատ մարդու գեների հետ։ Դա ուզես թե չուզես, գենը խոսում է քո միջից, գլուխ է բարձրացնում։ Եթե քո արմատները հերթականությամբ գնացել են հայի տեսակ լինելու մեջ, ուշ թե շուտ քո մեջ զարթնում է այն հինը, հին հայկականը, հին ավանդույթները։ Զգում ես, որ այս ժամանակակից աշխարհում դու պահ է գալիս, մտածում ես հին հայի նման. Ազգասիրություն, քո ավանդույթները, ծեսերը, ազգայինը ես զգացել եմ, երբ որ Պարսկաստանում էի հրավիրված, Պերսեպոլիս քաղաքը ինձ տարան, որպեսզի տեսնեմ, ես շրջում էի, մի մեջ ազգային այդ փառքի, պատվի զգացումը դեռ չկար, մինչև հանդիպեցի մի պատի, որտեղ պատկերված էին հայ զինվորներ 500 մեր թվարկությունից 500 թվականի, Աքեմինյան և Ուրարտական շրջանի զինվորները, պատվիրակությունը հայկական, ես տեսա, թե ինչպես էին խոսում հայերի մասին այդ պատի մոտ, անգամ ճապոնացիները, հույները և պարսիկ գիտը պատմեր հայերի մասին, և շատ բաներ լսեցի, որ ցավոք մեզ մոտ դա չեն տասավանդում, չեն սովորացնում, չենք իմանում, և օտարների բերանից ենք լսում մեր ինքնությունը, հայի ով լինելը, և դա մեծ, իմ մեջ մեծ
ստեղծագործական պահ ավելացրեց, դրանից հետո ես կծակրեցի ազգային ուրարտական շրջանին վերաբերվող հուշարձան, որը նվիրվում է շախմատային թեմային, զինվորների կերպարները, այդ շախմատային ֆիգուրները, հայկական զինվորների կերպարներով, ծնունդ տվեց այդ պահը, այդ ստեղծագործական աշխատանքին։ Հույսով եմ, որ կիրականանա մի օր նյութի վրա։ Ինչ է ստեղծագործական պրոցեսը արվեստագետ մարդու համար։ Ինքնադրսևորվելու միջոց, իր մտքերի ու զգացմունքների իրականացման հնարավորություն, հոգեկան հաճույք, պարզապես, թե ուրիշ մի բան։ Երևի յուրաքանչյուրն ունի իր պատասխանը։ Ստեղծագործական պրոցեսը իմ համար համ աղոտ կա, համ մեղանչելա, որովհետև երբ որ բոլորի աչքից հեռու ես պատերազմում եմ իմ ներսի մարդու հետ և մարմին մարդու հետ, փորձում եմ այն բոլոր ցանկությունները խեղդել կավի մեջ, դա կլինի Աստծուն դիմել, Աստծու հետ աղոտքը, դա կլինի թեկուս և մարմնավոր ցանկությունների որպես ստեղծագործություն կավի վրա արտահայտելը, դա մի տեղ է, որ առնչվում ես քո ներսով, ստեղծագործելու ժամանակ ավելի մոտենում ես արարչին և նրա հետ կապի մեջ ես մտնում, դիեզերական կապ ա ստեղծվում, եթե դու մաքուր ես, սպունգի նման ես, կլանում ես ամբողջ այդ հոգևոր աշխարից եկած ինֆորմացիան և ծնունդ տալիս այն, ինչ որ պետք ա ծնվի։ Ասում են, ամեն արվեստ իր գաղտնիքն ունի։ Ինչու՞մն է քանդակի արվեստի գաղտնիքը, և հնարավոր է արդյոք բացահայտել արվեստի գաղտնիքն ընդհանրապես։ Օրինակ, ինչու՞մն է քանդակի արվեստի գաղտնիքը հենց իր քանդակագործ մարդու աչքերով։ Աշխարը ինքն իրեն ամբողջովին գաղտնիք է։ Քանդակագործությունը իմ կարծիքով չի կարելի առանձնացնել, որ նա ամենագաղտնիքներով լեցուն ինչ-որ մի մասնագիտություն է։ Հենց մարդն է ամենամեծ գաղտնիքը, որ չի կարում ինքն իրեն բացահայտի։ Իսկ ինչ մնում է մասնագիտական գաղտնիքին, ինձ թվում է դա նվիրվածության և նվիրաբերվելու ընթացքում է բացահայտվում մասնագիտության գաղտնիքը։ Երբ որ դու արտար ես գտնվում քո մասնագիտության մեջ, երբ որ պարզ ես ինքդ քեզ հետ, չես փորձում իզմերին տրվել և կեղծել քեզ, չես մտում արվեստի այդ վազքի մեջ փառասիրության, մնում ես պարզ դու քո ներսի աշխարհի հետ և այդ գաղտնիքները ինքստինքյան դու էլ չես զգում, թե ինչպես է քեզ բացվում։ Կան մասնագիտական պահեր, որ իհարկե վարպետի, մեծ վարպետի կարիք ես ունենում։ Նույն խոսքը նա, որ ասում են հեծանիվը կա, նոր հեծանիվ ես հայտնաբերում, դրա համար պետք է մեծ վարպետներ ունենաս, խորհրդատուներ ունենաս արվեստի մեջ։ Իհարկե պետք է նաև այդ վարպետը լինի արտար ու մաքուր, որպեսզի կարանաս այդ գաղտնիքը հասկանաս։ Ինչ է հավատը մարդու համար, այն էլ արվեստի մարդու, ով պարտավոր է հավատալ իր ուժերին, իր տաղանդին, իր արվեստի զորությանը, և արդյոք այդ հավատը չի բացում նրա առաջ էլ ավելի լուսավոր մի դուռ։ Հավատքը մարդկանց հանդեպ դա թույլ է տալիս, որ երկար ապրես ես աշխարհում։ Եթե հույսներս կորցնենք մարդկանց հանդեպ, դա նման է մահին, այսինքն դու կմահանաս, կդառնաս նախկինում ճգնավորների նման մեկը, որ կփորձես մի տեղ գտնես, թաքնվես բոլորից և քո հոգևոր ուժը գտնես քո և Աստծու հետ հարաբերությունների մեջ։ Եվ մենք ավետարանից գիտենք, երբ որ Հիսուս Քրիստոսը առաքյալներին վերցրած արդեն վերադառնում էր Երուսաղեմ, մի պահ կանգնեցին և նայում էին Երուսաղեմին, աշակերտները այնքան էին ոգևորված, որ չուզեցան էլ մտնեին մարդկանց մեջ, ասին Հիսուս բեր քո համար հենց էստեղ, որպես Աստծո որդի, մի քար տնենք զոհասեղան պաշտամունքի, քեզ Երեմիային Մովսեսին պաշտենք,
Քրիստոսը նրանց ասաց, որ չէ, պետք է իջնենք մարդկանց մեջ, որովհետև մեր կարիքը ունեն։ Շատ անգամ մեր կյանքում էլ է գալիս այդ պահերը, փորձում ենք փախնել մարդկանցից։ Հանդիպում են շատ մարդիկ, որ ուզում ես կտրվես և քո համար ինչ-որ մի անկյուն զոհասեղան սարքես ու քո կյանքը վատնես այդ ժամանակի մեջ։ Բայց կարիսա ժամանակ, առանց մարդկանց չենք կարող մենք, որովհետև նույն բանն է, մենք էլ ենք նույն մարդը, նույն թերություններով, մենք էլ ենք հղկվում։ Մարդը մարդու կողք կտրվել է Աստծո կողմից, որպեսզի մեկը մյուսով հղկվի։ Ես չեմ հիշում ում խոսքերն է, բայց ասում է, որ գետի քարերը բնականից կլոր չեն և փայլուն չեն եղել, նրանք ջրի հետ շփվելով են գեղեցկացել։ Ինձ թվում է դա էլ նույն մարդ-մարդկանց հարաբերությունների մեջ է, որ մեկը մյուսի հետ շփվելով գեղեցկանում են։ Հայրենի հող, հայրենիք, հասկացություն, որ ապրում է մարդու սրտում, մտքում, բնազդի ու հիշողության մեջ, և այնպիսի ուժ ու զորություն է տալիս նրան, որ անզոր է տալ աշխարում և ոչ մի բան։ Փոքր տարիքում հայրենիքը մեր համար ուրախ ինչ-որ մի բակ էր խաղալու համար։ Երբ որ մեծանում ես, հասկանում ես, որ այդ հայրենիքում մեծերի դեմքին փոքր ժամանակ նայելուց ժպիտը տեսնում էր և գիտեր ամբողջ աշխարը բարի է։ Մեծանում ես, տեսնում ես այդ սիրելի հայրենիքի մեջ նաև կա չարը։ Եթե մի հասակ էլ կա, վերաբերվում ես հայրենիքին մեր պապերի աչքերով, դա կորուսյալ հայրենիք է, երազանքների, հիշողությունների հայրենիք է։ Իմ համար հայրենիքը միշտ էլ մնացել է Արևմտյան Հայաստանը։ Ճիշտ է, ես ծնվել եմ այս հողի վրա, բայց բնական, դա նորից գենի զարթունքն է, որ միջիցդ խոսում է, և միշտ հայացքդ Արարատի կողմն է։ Անկախ քեզանից հիանում ես այդ սարով, որովհետև հիանալու տեսք ունի, նաև խորուրդ ունի։ Մենք գիտենք, որ դա մեր արքաների, ճշմարիտ արքաների նստավայր և դամբարանն է եղել նրա ներսում։ Եթե թակավոր էր ընտրվելու, քրմապետ, թակավոր, պետք է բարձրանար մասիսը, քնություն հանձներ, պետք արալեզների միջով անցներ, մտներ դամբարան, եթե ողջ առողջ դուրս գար, ուրեմն ընդունել էին հայոց արքաները։ Իսկ ինչն է ամենից կարևորն արվեստագետի համար, ինչն է ամենից սկզբունքայինն ու էականը կյանքում, և արդյոք դա նույնն է նրա համար նաև արվեստի մեջ, արվեստի աշխարում։ Արվեստի մեջ իմ համար կարևորը և կյանքի մեջ ամենակարևորը դա պարզ լինելն է, այսինքն մոտենալ արվեստին և կյանքին արտար, արտարությամբ մոտենալը։ Իսկ ինչ մնում է արվեստը և կյանքի նմանությունը, եթե ճշմարիտ արվեստի մասին ենք խոսում, տարբեր է իրական կյանքից, որովհետև այսօրվա կյանքը այլ բաներ է, արժեքներ է պահանջում, իսկ արվեստը ինքը մաքրամաքուր է, եթե իրական արվեստն է։ Ինչ է անում արվեստի մարդն այս աշխարում, ինչու է նա եկել այս աշխարը, գուցե նրա ճակատագիրը նախանշված է ի վերուստ և առանձնահատուկ մի խորհուրդ ունի, ով գիտե։ Մեծ մասամբ արվեստագետներին համարում են ռոմանտիկ մարդիկ, երազներով ապրող մարդիկ, և դա է երևի մարդկանց մեջ լրացնում են այդ երազը, բարի երազը, որ հասանելի լինի բարին մարդկանց։ Իրականում արվեստագետը տեսնում է այն, ինչ որ չի տեսնում մեծամասնությունը մարդկության, և նա կատարում է այն գործը, որ կանցնի տարիներ այդ ռոմանտիկ մարդուն ավելի ռիալը տեսնող մարդկա համարեն։ Մենք բնական է գիտենք, Լեոնարդո դա Վինչին իր ժամանակի մեջ համարվում էր կախարդ, այսինքն այնպիսի գիտություններ էր առաջբերել, որ մարդկանց համար անհասկանելի էր, անցան տարիներ, դարեր անցան, նոր հասկացավ այդ ամենը։ Արվեստագետը շղթան է անցած դարերի և նոր տարի, որպեսզի այդ մարդկային առաջին մարդու ատամից մինչև այսօր այդ կյանքի շղթան չկտրվի,
դրամա ստեղծվել աստու կողմից ստեղծվել արվեստագետը դա շղթայի կապ հաստատողն է որ այն բոլոր ծրագրերը եւ երկնքից ստացած բոլոր մարդու համար ստեղծված եւ մոռացված մշակույթը արեստը բոլոր ամեն ինչը բերի հասնի մինչեւ օրս Այնուհանդերձ ինչ կլիներ մեր աշխարհն առանց արվեստի Ինչ է արվեստը մարդու համար։ Միգուցե հենց այն ամենակարևոր արժեքներից մեկը, որ օգնում է մարդուն մարդ մնալ։ Կա դրանից ավելի մեծ բան իրականում։ Եթե աշխարհի վրա չլինի արվեստ, նշանակում է գոյություն չունի Աստված, որովհետև Աստծո բնավորություններից մեկն է՝ արարելը եւ առաջակորդությունը։ Եթե արվեստը վերանա մարդու միջից, նշանակում է մարդը նմանվում է մնացած բոլոր կենտանական աշխարհի չմտածող, չստեղծագործող էակներին։ Եվ դրանով է, որ արարիչը առանձնացրել է մարդուն, որպեսզի արարի բարի մտածի իր ներսում, իր հոգում և ստեղծագործի, ստեղծի իր նմանակին, իր կերպարին։